Հայաստանում կրկին մտադիր են փոխել մայր օրենքը։ Իշխանությունը դատաիրավական համակարգում փոփոխություններ իրականացնելու համար կտրուկ քայլերի է դիմում։ Հերթը սահմանադրության հերթական փոփոխությանն է։ Դատական համակարգին վերաբերվող հիմնական դրույթները սահմանադրությամբ են ամրագրված, եւ այնտեղ լուրջ փոփոխություններ կատարելու դեպքում սահմանադրական հոդվածներում պետք է փոփոխություններ իրականացվի։ Եվ ինչպես գիտեք, դրա վերաբերյալ հանձնախումբ է ձևավորվում եւ 15 հոգուց բաղկացած։ Քննարկումները չսկսված ընդդիմությունը բողոքներ ունի։ Իշխանությունը գործընթացը սկսել է, բայց նպատակային դրույթները դեռ հստակեցված չեն։ ԲՀԿ-ական Նաիրա Զորաբյանը անգամ ներիշխանական հակասություններ է նկատել։ Շատ ավելի կորեկտ եւ գրագետ կլիներ, որ միչեվ հանձնաժողովի ստեղծման մասին հայտարարություն անելը եւ չափորոշիչներ հրապարակելը կառավարությունը քննարկեր առնվազն խորհրդանում ներկայացված քաղաքական ուժերի հետ, որտեղ ինձ մոտ տպավորություն է, որ իմ քայլը խմբակցությունում եւս տեղյակ չեն, թե ինչն է ուզում սահմանադրության մեջ փոխել իրենցիս կառավարությունը, որտեղ նույն իմ քայլի մեջ մի մասը ասում է, որ կառավարման մոդելի փոփոխության անհրաժեշտություն կա, մի մասը ասում է, որ ընդհանրապես չկա, հենց իրենց թիմում մի մասը ասում է, որ փոփոխությունների նպատակը լինելու է բացառապես եւ միայն դատական համակարգի գլուխը, դատական համակարգի բաժինը, մի մասը ասում է, հանձնաժողով կստեղծվի, այդ ժամանակ մենք կքննարկենք օրակարգը։ Իշխանության առաջ քաշած օրակարգին ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը դեմ չէ, կուսակցությունը վաղուց է առաջարկել փոխել մայր օրենքը։ Ընդհանրապես սահմանադրությունը փոփոխելու կարիք ուներ, որովհետև այնտեղ որոշ բաներ թերին ու շատ բան կար փոփոխելու, մենք նույնիսկ որոշակի առաջարկներ դեռ մի տարի առաջ արել էինք։ Ինչ վերաբերում է դատաիրավական ոլորտին, այստեղ սկսած վեթինգի process-ից, որը մենք առաջարկել ենք, եթե դա որոշ վերարվեց, դրա համար պետք է սահմանադրական բարեփոխումներ, որովհետև սահմանադրությամբ նման մարմին չկա ու իրավունք ունի դատարանային որևէ կերպ ստուգել։ Արդյոք իշխանությունը ցանկանում է սահմանադրության փոփոխությամբ ավարտին հասցնել սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ տեղի ունեցող գործընթացը։ Եթե իսկապես պարզվի, որ նպատակը դա է, այսինքն մենք գնալու ենք երկրի մայր օրենքի փոփոխության, որպիսի այս իշխանությունը ազատվի իր համար անցանկալի սահմանադրական դատարանից եւ իր համար անցանկանալի Հրար Թովմասյանից, սա կլինի ամենամեծ աբսուրդը եւ բնականաբար սա մեզ համար ամենաանընդունելի ճանապարհն է։ Մենք ասել ենք, քաղաքական որևէ պրեսինգ դատական իշխանության հանդեպ, կլինի դա որևէ դատարան, կլինի սահմանադրական դատարան, կլինի դատարանի որևէ անդամ, մեզ համար հարձակապես անընդունելի է, եւ եթե պարզվի, որ իրապես սահմանադրական փոփոխությունների թաքնված նպատակը գործող ՍԴ-ից ազատվելն է, որտեղ մինչ այս որևէ գործիքով իրենք չկարողացան, այդ թվում նաեւ լեգիտիմ կաշառք առաջարկելու օրենքով, հա, վաղաժամ թոշակի ուղարկելով սահմանադրական դատարանի անդամներին, իրենք կարծես թե չեն կարողանում այս սահմանադրական դատարանից ազատվել, ապա դա կլինի ամենաաբսուրդագույն ուրեմն նախաձեռնություններից մեկը։ Իսկ իշխանությունը չի պատրաստվում հերքել շրջանառվող թեզը. փոփոխությունները նպատակ ունեն լուծել սահմանադրական դատարանի խնդիրը։ Ոչ միայն դա պահանջ է կառավարության կամ իշխանության կողմից, դա հասարակական պահանջ է։ Այսինքն, որպես այդպես իրենք իրենց հրճակել են վերջին բաստեոն դատական համակարգի, դա ու փորձում են, չգիտես ինչու, ինչ որ խնդիրներ լուծել, որը որ այսօր օրակարգում սուտ օրակարգ են ստեղծել իրենց համար եւ փորձում են այդ օրակարգը պահպանել, որը որ ապակայունացնում է մեր քաղաքական իրավիճակը։ Առաջարկվող փոփոխություններով կնվազեցվի падգամավորների թվականակը ազգային ժողովում, իսկ իշխանությունը կձևավորվի կոալիցիոն սկզբունքով։ Մեկ ուժը չի ունենա բացարձակ մեծամասնություն։ Ես կարծում եմ, որ նորմալ ժողովրդավարության պարագայում այդպես չի կարող ակելնել, որ մի ուժ 50%-ից ավել ձայներ ունենա։ Եվ ես կարծում եմ, որ միս հաջորդ ընտրություններին մենք դա ունենալու ենք այդպես, եւ վստահ չեմ, որ դա պետք է սահմանադրությամբ ֆիքսել։ Որտեվ եթե ժողովրդավարությունը զարգանում է, դա լինում է ժողովրդավարության հետևանք, եւ արհեստական դա անել չեմ կարծում, որ կարիք կա։ Նոր սահմանադրության հանրակրվեն կարող է տեղի ունենալ անգամ այս տարի։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։